Հայաստանի ֆիզիկական և իրավաբանական անձանցտրված վարկերի 74.4%-ը Երևանում է օգտագործվել։ Կենտրոնական բանկը հրապարակել է ռեզիդենտներին տրամադրված վարկերի լիզինգի ցուցանիշներն ըստ մարզերի։ Մայիսին այդ վարկերի ծավալը չհաշված ֆինանսական հատվածի ընդդրվածը կազմել է 4.839 միլիարդ դրամ։ Մայրաքաղաքին հաջորդում են Կոտայքի մարզը 6.3%-ով, այնուհետև Արարատն ու Արմավիրը 3.2%-ով։ Ամենակիչ վարկերը վերջում են Վայոց ձորում 0.9%։ Օրինաչափ է։ Եթե թվեր բերենք, տեսեք, օրինակ արդյունաբերության մոտավորապես 70% Երևան քաղաքում է։ Նույնը վերաբերում է նաև զբաղվածությանը, նույնը վերաբերում է նաև այն հարգերը, որ հավաքվում են։ Այսինքն այդ հարցը ունի նաև տարբեր մոտեցումներ, որտեղ հաջորդ հարցը վերաբերում է իսկ ինչպես կառավարել, որպեսզի այդ տեղաբաշխումը լինի ավելի արդյունավետ և ավելի օրինաչափ կամ ավելի ճիշտ, ավելի ճշգրիտ։ Խոսքը վերաբերում է թե դուք ինչպեսի տարածքային քաղաքականություն եք ուզում իրականացնել։ Բացի Երևանից և Վայոց ձորից մնացած մարզերում ըստ նպատակի ամենաշատը վերցնում են սպառողական վարկ։ Մայրաքաղաքում հիպոտեկայինն է առաջինը, իսկ Վայոց ձորում էլեկտրականության և գազի ոլորտի համար վերցված վարկերը։ Եթե մենք նայենք առևտրի և շինարարության ոլորտները, արդեն համաչափորեն մարզերում զարգանում են, նույնքեր ինչ որ Երևանում։ Շատ համաչափ է զարգացում մարզի բնակության շնչի հետ կապված և Երևանի գերկենտրոնացվածության։ Մենք խնդիր պետք է ունենանք Երևանը հնարավորինս տեղափոխելու մարզեր, այսինքն մենք կարողանանք և շինարարությունը մարզեր տեղափոխել, և արտադրությունը մարզեր տեղափոխել, իսկ դրա համար մենք պետք է ակտիվացնենք մարզի պոտենցիալը, գործարար համայնքի ուժը։ Ըստ մարզերի վարկերի ցուցանիշը կարելի է համեմատել նաև տնտեսության հետ։ Ամենամեծ զարգացումը Երևանում է, այնուհետև մայրաքաղաքին մոտ մարզերում։ Փողը այն կատեգորիաներից է, որը լավագույնս բնութագրում է պետության ներսում տեղի ունեցող տեղաշարժերը։ Ինչու՞, որովհետև ագնահայդորեն պետության կամ տնտեսության հատկապես ակտիվների շարժը դրսևորվում է այս ցուցանիշների միջոցով, փողի միջոցով։ Պետության գլխավոր խնդիրներից մեկը հենց համաչափ զարգացումն է, ընդգծում է Սերգեյ Բագրատյանը։ Կենտրոնացվածությունը Երևանում մեծ է, այդ իսկ պատճառով կառավարությունը խրախուսում է սահմանամերձ բնակավայրերում բնակարաններ կառուցելը։ Եկամտային հարկի վերադարձը Երևանից տեղափոխում է մարզեր։ Պատգամավորը նախընտրելի է համարում, որ վարկերի համամասնությունը հոգուտ մարզերի լինի։ Հրաշալի կներ, որ 60-40 լիների հոգուտ մարզերի, որովհետև մարզերի զարգացումը էական նշանակություն ունի, զուտային իմաստով, որ մենք բացելով դեպի սահմաններ երկիրը դարձնում ենք մոնոլիթ։ Բացի սպառողական և հիպոտեկային վարկերից տարբեր մարզեր աչքի են ընկնում ոլորտային այլ վարկերով, օրինակ Սյունիքում առևտրային գործունեության վարկերը երրորդ են, մնացած մարզերում բացի Արագազոտից գյուղատնտեսական վարկերն են ծավալով երրորդը։ Նիկոլայ Ավետիսյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։